Երևանի կոնյակի գործարանը նախատեսում է 2013 թվականին մթերել 35,000 տոննա խաղով։ Ընկերության տարածած հաղորդագրության համաձայն այս տարի մթերվելիք ծավալը կլինի ամենամեծը վերջին 15 տարվա ընթացքում։ Մթերման գործընթացը կմեկնարկի սեպտեմբերի 9-ին Արարատի մարզի Այգավանի մասնաճյուղում։ Ընկերությունն իր հետ համագործակցող և ապառիկով բուժանյութեր ստացած այն խաղողագործների պարտքերը, որոնց բերքը կարկտահարության հետևանքով ամբողջությամբ վնասվել է, 100%-ով կզրոյացնի։ Երևանի կոնյակի գործարանը 906-ով 2013 թվականին ավելացրել է իր հետ պայմանագրային հիմունքներով համագործակցող խաղողագործների թիվը։ Եվրամիությունը չի պատրաստվում Հայաստանի հետ նախաստորագրել ոչ ասոցացման, ոչ էլ խորը և համապարփակ ազատ առևտրի գոտու մասին համաձայնագրերը։ Հայտարարել է Եվրամիության ընդլայնման և հարևանության հարցերով հանձնակատար Ստեֆան Ֆյուլեի խոսնակ Փիթեր Սթանը։ Նա պարզաբանել է, որ այդ փաստաթղթերը համատեղելի չեն մաքսային միությանը անդամակցության հետ, ինչը պատրաստվում է անել Հայաստանը։ Հայաստանի նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը ավելի վաղ հայտարարել էր, որ Հայաստանի անդամակցությունը մաքսային միությանը թույլ չի տալիս Եվրամիության հետ ստորագրել ազատ առևտրի պայմանագիր։ Հայաստանը պատրաստ է ստորագրել միայն ասոցիացիոն համաձայնագիրը։ Հայաստանյան մի շարք մամուլի ակումբներ, հասարակական կազմակերպություններ և անհատներ համատեղ հայտարարություն է ստորագրել քաղաքացիական ակտիվիստներին ահաբեկելու մասին, նշելով, որ ամբողջ պատասխանատվությունն ընկնում է Հայաստանի իշխանությունների, մասնավորաբար իրավապահ մարմինների վրա։ Եվ եթե հանցագործությունը շուտափույթ չբացահայտվի, հիմքեր կլինեն հայտարարելու, որ բռնարարքն ուղղակիորեն հովանավորվում է Հայաստանի իշխանությունների կողմից։ Սեպտեմբերի 5-ին երեկոյան անհայտ անձանց կողմից Երևանում դաժանց էց էին ենթարկվել քաղաքացիական ակտիվիստներ Սուրեն Սաղաթելյանը և Հայկակ Արշամյանը։ Հայաստանում բարեփոխումների շարունակականության ռազմավարությանը մաքսային միությանը երկրին միանալու ընթացակարգային խնդիրներին է անդրադարձել նախագահ Սերժ Սարգսյանը։ Այսօր արդարադատության նախարարությունում հանդիպելով գերատեսչության ավելի քան 300 աշխատակիցների հետ։ «Մենք մտել ենք մի փուլ, երբ պետք է իրոք մեր ջանքերն ավելացնենք», ասել է Սարգսյանը։ Մաքսային միության հետ կապված շուրջ 50 փաստաթուղթ պետք է տարվի ազգային ժողով։ Գիշերը ցերեկ արեք, աշխատեք, ինձ բացահայտումն է անհրաժեշտ։ Միջադեպի բացահայտման ձգձգումը չպետք է ստվերի ոստիկանության հեղինակությունը։